Բարև ձեզ, սիրելի երեխաներ, շնորհավորում ենք ձեզ նոր ուսումնական տարվա առիթով, ցանկանում առողջություն և նորանոր հաջողություններ։ Շարունակում ենք մենք հեռուստադպրոց-նախագիծը և հեռուստադպրոց-նախագծի շրջանակներում շարունակում ենք մայրենի լեզվի և գրականության դասընթացները։ Առաջին դասին մենք կխոսենք հայ և միջնադարյան գրականության մասին։ Գրականության դասընթացների նախորդ տարիների դասընթացներից դուք գիտեք, որ գրականությունը արվեստի բաժիններից մեկն է, ժամանակային արվեստ, որ ստեղծվում է ժամանակի ընթացքում և ընկալվում է ժամանակի ընթացքում, և գրականությունը քաղաքակրթության անբաժան մասն է, այն օրվանից, երբ քաղաքակրթությունը ուղեկցեց մարդուն, քաղաքակրթության անբաժան մասն էր գրականությունը, և գրականությունը նույնպես դարձավ մարդկության ուղեկիցը։ Գրականության անբաժան մաս է բանայությունը։ Ինչ տարբերություն կա բանայության և գրականության միջև։ Բանայության հեղինակը ժողովուրդն է, գրականության հեղինակը անհատ ստեղծագործողը։ Բանայությունը ավելի վաղ է ստեղծվել, քան գրականությունը։ Բանայությունը ապրել է տարիներ, դարեր շարունակ ապրել է բանավոր ձևով ժողովրդի շուրթերին, իսկ գրականությունը միանգամից հանձնվել է թերթին, միանգամից գրառվել է։ Սա է հիմնական տարբերությունը բանայության և գրականության միջև։ Գրականությունը ավելի ուշ ձևավորվեց և չնայած այս հանգամանքին գրականությունը դուրս չմղեց բանայությանը, բանայությունը շարունակեց ապրել գրականությանը զուգահեռ։ Ավելին, բանայությունը դարձավ գրականության ստնտու աղբյուրներից մեկը, գրական շատ ստեղծագործություններ հիմնվում են, կառուցվում են բանայուսական այս կամ այն ստեղծագործության, այս կամ այն սյուժետի, այս կամ այն էպիզոդի վրա։ Այսօր էլ գրականության համար բանայությունը հանդիսանում է կարևորագույն ակունքներից մեկը։ Գրականությունը այսօր էլ շարունակում է սնվել բանայությունից։ Հայ գրավոր գրականությունը սկիզբ առավ գրերի գյուտից անմիջապես հետո, 404 թվականից։ Մինչև 404 թվականը հայ մարդուն ուղեկցել է բանայությունը, և մենք պետք է հպարտությամբ նշենք, որ հայ բանայությունը մինչև գրերի գյուտը համաշխարային գրականության, համաշխարային բանավոր գրականության ամենագեղեցիկ էջերից մեկն է ներկայացնում։ Բանավոր գրականության կամ բանայության նմուշներ են վիպասանքը, առասպելները, թվելյաց երգերը, և մինչև գրերի գյուտը բանավոր գրականության մասին տեղեկատվությունը մենք հիմնականում իմանում ենք 5-րդ դարի պատմիչ Մովսես Խորենացուց։ Մովսես Խորենացու պատմության մեջ են տրվում առանձին կտորներ, բանայուսական առանձին կտորներ, որ դարեր ու դարեր ապրել են հայ ժողովրդի հետ։ Խորենացին նաև նշում է, որ բանայուսական ստեղծագործությունների օրան է եղել Գողթնգավառը, Գողթնգավառի գուսանները կամ Գողթան գուսանները, նրանք էին առաջին բանաստեղծները, նրանք են, որ ստեղծել են Հայկի և Բելի անզուգական պատմությունը, Արագեղեցիկի և Շամիրամի պատմությունը, Արտաշեսի և Սաթենիկի պատմությունը, պատմական իրողությունները վիպասանների, բանայություն պահողների շուրթերին ապրել և փոխանցվել են սերնդե սերունդ։ Գրերի գյուտից հետո նշեցինք, որ սկիզբ առավ գրավոր գրականությունը, բայց գրավոր գրականությունը դուրս չմղեց բանայությանը։ Միջնադարյան գրավոր գրականությանը զուգահեռ ստեղծվեց պարսից պատերազմ ավանդավեպը։ Պարսից պատերազմ ավանդավեպին զուգահեռ ստեղծվում էին քրիստոնյա գործիչների կյանքն ու գործունեությունը ներկայացնող տարբեր ավանդազրույցներ, որոնք շարունակում էին զարդարել հայ մարդու կյանքը։ Գրերի գյուտից հետո սկիզբ առավ թարգմանական գրականությունը, կրոնական, փիլիսոփայական, ճարտասանական երկերը, և վերջինիս առումով փիլիսոփայության և ճարտասանության գծով հայ իրականության մեջ աչքի են ընկնում Եզնիկ Կողբացին, Դավիթ Անհաղթը։ Թարգմանական գրականության մասին խոսելիս մենք անշուշտ պետք է առանձնացնենք Աստվածաշունչ Մատյանը, և առաջին նախադասությունը, որ հայերեն տարերով գրվեց, Սողոմոն իմաստունից մեջբերումն էր ճանաչել զիմաստություն և սխրատ իմանալ զբանս հանճարով։ Թարգմանական գրականության մասին խոսելիս մենք անշուշտ պետք է առանձնացնենք Աստվածաշունչ Մատյանը, որը այնպիսի կատարելությամբ թարգմանվեց հայերեն, որ ստացավ թարգմանությունների թագուհի անունը։ Ներկա գունապատկերում բերված է
Մեսրոպյան Այբուբենը եւ բերված է առաջին նախադասությունը, որ գրվեց հայերեն տառերով. Ճանաչել զիմաստություն եւ սխրատ, իմանալ զբանս հանճարով։ Գրավոր գրականության անբաժանելի մասն են համարվում վկայաբանությունները։ Վկայաբանությունները սրանք այն ստեղծագործություններն են, որոնք ներկայացնում են քրիստոնյա հավատքի համար զոհված, սրբացված մարդկանց նահատակության պատմությունը։ Զարգանում է նաև վարքագրությունը։ Վարքագրությունը այն վարքագրական են այն ստեղծագործությունները, որոնք ներկայացնում են սուրբերի կյանքի պատմությունը։ Վարքագրական գրականության բացառիկ նմուշ է Կորյունից մեզ հասած Վարք Մաշտոցի ստեղծագործությունը։ Զուգահեռաբար սկիզբ առավ եւ զարգացավ ազգային եկեղեցական երգը, որը հետագայում դարձավ շարականներ։ Ազգային եկեղեցական երգը փաստորեն մեր գրականության մեջ առաջին անհատական բանաստեղծություններն են, գրավոր առաջին անհատական բանաստեղծությունները։ Եվ իհարկե գրերի դյուտից հետո պետք է առանձնակի ընդգծել պատմագրությունը, որովհետև պատմագրությունը մեծ թափով զարգացավ եւ պատմագրությունը տվեց անմահ հուշարձաններ, պատմագրական անմահ հուշարձաններ։ Պատմագրության մասին խոսելիս մենք առանձնացնում ենք երկու հեղինակների։ Ագաթանգեղոսի մասին խոսելիս ժամանակային առումով գրականության մեջ այսօր էլ չի տրվել վերջնական պատասխանը, թե ով էր Ագաթանգեղոսը եւ կոնկրետ որ ժամանակներում ապրեց եւ ստեղծագործեց Ագաթանգեղոս անունով մարդը։ Ագաթանգեղոս անունով մարդուց, Ագաթանգեղոսից մեզ է հասել քրիստոնեության տարածման պատմությունը եւ անշուշտ այս պատմությունը նախագրային շրջանի պատմություն էր։ Նախագրային շրջանի պատմությունն է ներկայացնում նաեւ Փավստոս Բուզանդի պատմությունը։ Փավստոս Բուզանդի մոտ ներկայացվում է Տրթատ Մեծից մինչև 387 թվականը ընկած ժամանակաշրջանը։ 387 թվականին էր, որ Հայաստանը բաժանվեց Պարսկաստանի եւ Բյուզանդիայի միջեւ։ Եվ 5-րդ դարի ոսկեդարի մեր խոշորագույն պատմիչը, մեր պատմահայրը Մովսես Խորենացին, որ մեր պատմագրության նահապետն է, որը ներկայացնում է իր պատմությամբ, ներկայացնում է հայ ժողովրդի ողջ պատմությունը, ժողովրդի ձևավորումից, ժողովրդի սկզբնավորումից մինչև իր ապրած ժամանակները։ Գրականության մեջ յուրահատուկ շրջան է 6-ից 11-րդ դարերը ընկած ժամանակաշրջանը։ 7-րդ դարում արաբական խալիֆատի հարվածներն են սկսվում Հայաստանի վրա եւ չնայած քաղաքական պատմական ծանր իրավիճակին ժողովուրդը շարունակում է ստեղծագործել, ժողովուրդը ստեղծում է տարոնի պատերազմ ավանդավեպը։ Սա նույնպես բանավոր ստեղծագործություն է, որ ստեղծվում է ժողովրդի կողմից եւ ապրում է ժողովրդի շուրթերին։ 7-րդ դարում աշխարհ է գալիս հայրականության մեջ մաթեմատիկոս աշխարհագրագետ Անանյա Շիրակացին, գիտնական Անանյա Շիրակացին։ Փիլիսոփայական կյանքում նույնպես մենք ունենում ենք մեծ առաջընթացներ, հանդինս Հովան Պոզնեցու, Ստեփանոս Սյունեցու, Գրիգոր Մագիստրոսի եւ Հովանես Իմաստասերի։ 6-ից 11-րդ դարերում շարունակում է ապրել, շարունակում է զարգանալ նաև պատմագրությունը, պատմագրական հիանալի հուշարձաններ են ստեղծում Հովան Մամիկոնյանը, Հովանես Դրասխանակերցին, Թովմա Արծրունին, Արիստակես Լաստիվերցին։ Իդեպ երեխաներ, նշենք, որ ոսկեդարի եւ 6-ից 11-րդ դարի պատմագրական ստեղծագործությունները աղբյուր են հանդիսացել, հիմք են հանդիսացել հետագա շրջաններում ստեղծված, հետագա ժամանակներում ստեղծված պատմական շատ ստեղծագործությունների համար։ Այս շրջաններ, որ 10-ից 11-րդ դարերն էին, որ ծնեցին հայ հանճարին Գրիգոր Նարեկացուն։ Նույն շրջանում ստեղծվեց Սասունցի Դավիթ էպոսը, որ աշխարհի էպոսների շարքում ունի իր հաստատուն տեղը, աշխարհի էպոսների շարքում աչքի է ընկնում իր կատարելությամբ, իր գեղեցկությամբ։ 12-14-րդ դարերում տեղի ունենում գրականության աշխարհիկացում, գրականությունը մոտենում է աշխարհիկ կյանքին։ Դասական գրաբար լեզուն մոտենում է ժամանակի խոսակցական լեզվին եւ սկիզբ է առնում միջին հայերենը որպես գրական լեզու։ Այս շրջանում է, որ ձևավորվում է առակագրությունը եւ
իրենց առակներով հանրությանը հայ ժողովրդին ներկայանում են Մխիթար Գոշը եւ Վարդան Այգեքցին, ստեղծելով գրական անզուգական նմուշներ, անզուգական հուշարձաններ։ Զարգանում է նաեւ քնարերկությունը, հանձինս ներս է շնորալու Հովանես եւ Կոստանդին Երզնկացիների ֆրիկի «Մենք ունենք քնարերկության» չքնաղ նմուշներ, եւ իհարկե մենք պետք է առանձնացնենք նաեւ գուսանական քնարերկությունը, գուսանական քնարերկությունը, որ տալիս է Անտոնիներ եւ հայրեններ, տալիս է Նահապետ Քուչակ։ 15-ից 18-րդ դարերում պատմական ծանր պայմաններ են ստեղծվում հայ ժողովրդի կյանքում։ Պատմական ծանր պայմանները դառնում են պատճառ, որ հայկական գաղթօջախներ ստեղծվեն Հայաստանի սահմաններից դուրս։ Հայկական գաղթօջախներ եւ հայկական մշակութային օջախներ ստեղծվում են Կոստաննապոլսում, այսօրվա Ստամբուլում, Թբիլիսիում, Ռուսաստանի եւ Եվրոպայի տարբեր քաղաքներում։ 1512 թվականին Վենետիկում Հակոբ Մեղապարտը սկզբնավորում է հայ տպագրությունը, սկիզբ է առնում հայ տպագրական գործը եւ սկսում են տպագրվել հայատար հայերեն գրքեր։ Եվ մեր գրականության համար կարևոր իրադարձություն է դառնում աշուղական գրականության սկզբնավորումը, որը սկիզբ առավ 16-ից 17-րդ դարերում։ Աշուղական գրականությունը ձևավորվեց եւ տվեց իր հանճարեղ պտուղը, Սայաթ Նովան դարձավ աշուղական գրականության լավագույն ներկայացուցիչներից մեկը։ Սիրելի երեխաներ, որպես ամփոփում մեր առաջին դասի, ձեզ հանձնարարվում է հետեւյալ հարցաշարը. Որն է բանայության եւ գրականության հիմնական տարբերությունը։ Մենք խոսեցինք այս մասին՝ բանայություն եւ գրականություն, ինչով են տարբերվում բանայությունը եւ գրականությունը միմյանցից։ Երբ է սկզբնավորվել միջնադարյան գրականությունը եւ ինչ փուլեր է անցել միջնադարյան գրականությունը։ Եվ վերջին հարցը՝ որոնք են միջնադարյան գրականության հիմնական ժանրերը։ Բերեք ժանրերի, թվարկաժանրերի օրինակներ, ստեղծագործությունների օրինակներ։ Այսօրվա համար մենք նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։